Հիմնականում մեծ արգով պարոն Վարդապետ, Մարգերի դրոցի տեղներ, ձեզ եմ ներկայացնում 2018 թվականի ընթացքում Շիրակին և Լոռու մազերը տարածքային կառավարման և զարգացման նախարարության, Շիրակի մարզպետարանի, Գյումրու քաղաքապետարանի, Վանաձորի քաղաքապետարանի և տարածքային զարգացման հիմնադրամի միջոցով կատարված աշխատանքները. 2018 թվականի վերոնշյալ երկու մարզերում առաջնահերթում պահանջող հիմնադրամների շրջանակներում պետական բյուջեից տրամադրվել է 774,425,000 դրամ։ Շիրակի մարզին 354,915,000 և Լոռու մարզին 419,510,000 դրամ։ Գումարը հատկացվել է շուրջ 45 բնակավայրերի 54 ծրագրերի իրականացման համար։ Նույն ծրագրի շրջանակներում Շիրակի և Լոռու մարզերի համայնքներին հատկացվել է 42,973,000 դրամ, որից Շիրակի մարզին 31,773,000 դրամ և Լոռու մարզին 11,200,000 դրամ։ Դրանից 66 ծրագրերի շրջանակներում 2018 թվականի հանձնաժողովը քննարկել է և հավանության արժանացրել 33,66 ծրագրեր, որը կազմում է 1,559,282,000 դրամ։ 27 ծրագրերի մրցույթի արդյունքում ծրագրերի գումարը կազմել է 903,809,000 դրամ, որից պետական բյուջեի ֆինանսավորման չափը կազմում է 381,274,000 դրամ։ Շիրակի և Լոռու մարզերի միջհամայնքային ճանապարհների վերանորոգման նպատակով տարածքային կառավարման և զարգացման նախարարությունը տրանսպորտի կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարության հատկացրել է 222,654,000 դրամ, աշխատանքները ընթացքի մեջ են կավարտվել 2019 թվականին։ Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամի միջոցով Լոռու և Շիրակի մարզերում իրականացվել է 7 ծրագրեր, որոնցից երկուսի ավարտը նախատեսված է 2019 թվականին։ Ծրագրի ընդհանուր արժեքը կազմում է 1,939,574,000 դրամ, որից Շիրակի մարզին 1,207,377,000 և Լոռու մարզին 732,156,000 դրամ։ Վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի աջակցությամբ Գյումրիի քաղաքային ճանապարհներ ծրագրի շրջանակներ նախատեսված է 46,6 միլիարդ արժողության ծրագրի, դրանք 3 առանձին ծրագրեր են։ Այս պահին տրամադրվել է 1,082,100,000 դրամ, աշխատանքները ընթանում են։ USAID-ի կողմից Հայաստանի Հանրապետության Շիրակի մարզի Համասյա Արքի Սարապատ Աշոտ համայնքների համար ճանապարհի շինարարական տեխնիկա, ինքնագնաց գյուղ տեխնիկա և գծովի գյուղ գործիքներ ձեռքբերելու նպատակով հատկացվել է 1,486,000,000 դրամ։ Սրանիցա տարածքային զարգացման պիլոտային ծրագրեր են իրականացվում մարզերում, թվով 4 ծրագրեր, խոսքը վերաբերում է Շիրակի մարզում տեխնոլոգիական զարգացման խթանում կազմում է արժեքը 780,000 եվրո, Microsoft Innovation Kingdom Հայաստան հիմնադրամի միջոցով։ Երկրորդ ծրագիրը Համասերում բրդյալ հելերի և կետորի արտադրություն հիմնելու ծրագիրն է, Համասերի համայնքապետարանի տրամադրվել է 549,819 եվրո, որը կտրամադրվի մարդը կարիքի մեջ ՀԿ-ին և արդյունքում նախատեսվում է, որ ունենանք արտադրամաս, որտեղ տարվա ընթացքում հնարավոր կլինի մշակել 4 տոննա ոչխարի բուրդ և 1.5 տոննա գարան բուրդ և կստանանք մոտ 500 կիլոգրամ բարձրակարգ կտոր։ Եվ նշեմ, որ այս կտորը, այս թելերը ներկայումս ներմուծում են Թուրքիայից։ Տարածաշրջանային ՊՄԾ-ների ուսումնական խթանումը որպես հիմնական նախապայման տեղական տարածաշրջանային տնտեսական զարգացման համար Հայաստանի փոքր և միջին ձեռնարկատիրության զարգացման ազգային կենտրոնի հիմնական Լոռու մարզին է բաժինում կեր,
տրամադրվել է 1,604,800 եվրո, որը ճամփեսի կայանների ստեղծում է նախատեսում լոգո մասով։ Այս ծրագրից զատ կարևոր է նշել, Տարածքային զարգացման հիմնադրամի կողմից այս փուլում արդեն իսկ իրականացված և իրականացվելու մի շարք ծրագրեր, ոսքը վերաբերում է Գյումրի քաղաքի Կումայրի պատմական կենտրոնի փողոցների վերականգնման աշխատանքների, ծրագրի արժեքը 1,37 միլիոն է, ավարտը նախատեսվում է 2015 թվականի փետրվարի 18-ին, այս պահին պատրաստ է Աբովյան Ղորղանյան փողոցների ասֆալտապատված հատվածը, նաև վարպետաց հատվածի և դրեկելի մասը սալիկապատված է։ Գյումրի Նանուրի մանկապարտեզի կառուցումը, հաջորդը վերաբերում է արդեն լոգո մասին, Սպանդայանի նոր մանկապարտեզի կառուցման մասին, տրամադրվել է 184,544,000 դրամ, սա Տարածքային զարգացման հիմնադրամի կողմից կատարված աշխատանք է, ծրագիրը ավարտված է։ Հաջորդը Գյուղաքարայրի մանկապարտեզն է, Աղքալայի թիվ 2 դպրոցի վերակառուցումն է, սա նույնպես ավարտված է, Վանաձորի թիվ 11 մանկապարտեզի վերակառուցում, որի բացումը այսօր տեղի ունենա, Արևիկի մանկապարտեզի վերակառուցում, ակնկալվում է, որ ծրագրի ավարտը տեղի ունենա այս տարվա դեկտեմբեր ամսվա վերջին։ Թերևս այսքանն է 2015 թվականի իրականացված աշխատանքների ամբողջական պատկերը, նախատեսվում է նաև մի մասի շարունակելու 2019 թվականի ընթացքում ծրագրի կառավարման նախարարությունը կառավարությունը